գիտեք, որ ոստիկանները հրաժարվում են ազգային ժողովի պատգամավորի, պատգամավորի հետ խոսա, ասում եմ, մենակ յուղի ժողովրդի հետ են խոսում, պատգամավորի, ֆիքսեք սրա ցախի դեմքերը, ֆիքսեք ցախի դեմքերը, ֆիքսեք, ինչ հանշանակ եմ ազգային ժողովի պատգամավորի հետ չեն խոսում, արգենիս դուք չեք ներկայացեք ով եք, դա լավ էլ գիտեք ես ով եմ ու ներկայացել եմ, ասացիք լավ էլ ճանաչում եմ, ով էր, ով էր ոստիկանը, ասես ձեզ լավ էլ ճանաչում, ինձ լավ էլ գիտեք, ներեցեք մի հատ, գյուղը չկա, ասես ճանաչում, ներեցի մի, մենք մեքենաներում շարժում ենք, արքելեք արքելեցի որ քինատիրան, արքելեցի, եկեք մենք արքելեք որ քինատիրան, հա գինացեց եմ արապես, դեպա ինչո՞ւ գնամ ու ոտո, Ես ասում եմ, որ ես ճանաչում եմ, բոլորդ էլ ճանաչում եք, հերիքա, երեք պաշտպան։